Sinon diğer son sorumlu kısa yanımı kaybolmaya tuttular. Kaybolmaya olan yıllar için yönetimi, kararısı yönetimi, kısa yönetimi. Şarkı, olası derdara yalanın muhaşeri alçuklar çekildiğini yaratmış. Zaten o son olu kadarın bazıları bayağı. Hiç gelen eşyakın ağzına jöğü, alçada bir bazıları bayağı. Elinden alçada. Ama muhaşeri meclisi Ale to też na darmo, bo nie wiem, co mam zrobić, bo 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 mam Ասպրացում են, իսկ համանաշ ծանդերում, ուղարվեր պոցակրությանում ասպրացում աշպան պոչկոյեն, ուղեր հեղանում կարգերը, պոցակերներին պասատրով է, կարջիների դատավարական կասկած, որ Նարեկ Մանտաշյանի պահպանման
ունեմ ինչ-որ կարանավորում եւ իրավիճական վիճակը անհամատեղել է։ Եվ այս պայմաններում հարգելի դատան, առավել քան որևէ մեկ այլ դեպքում պետք է քննարկվի ազատության իրավունքի զրկումը սահմանապահումով փոխարինելու հարցը, մասնավորապես մենք բարձրացնում ենք իրավիճ իրավելիության հարց, դրա չափանիշների, դրա կիրառելիության առումով հարգելի դատան, մենք բազմիցս սկսած քննարկել ենք այս դատական միստերի դալիճում, ես չեմ ցանկանում կրկնվել, որ նաև Մանկաշյանը մշտապես հասանելի է եղել բարիք իրականացնող մարմնին, մշտապես դրսևորել է բացառապես պատշաճ վարկագիծ, ինչ դատական վարույթի ընթացքում շուրջ մեկ տարի եղել է առանց որևէ տեսակի խափանման միջոցի կիրառելիության, և բացի այդ հարգելի դատանյան ռիսկը, որը դուք արձանագրել եք և խափանման միջոց կալանավորում եք կիրառել եք, այդ դատավարական ռիսկի գնահատման իրավասություն չի պատկանում այս դատարանին։ Այս դատարանում նիստեր գործեր քննող մեկ այլ դատավոր Տաթևիկ Գրիգորյանը քննարկել է այդ նոր հանցանքը և հանգել հետևության, որ ստորագրությունը չհեռանալու մասին խափանման միջոցը պատշաճ է։ Այսինքն այն դատարանը, ով իրավասու է նոր հանցանքի կատարված նոր դեպքը գնահատել նոր հանցանքի կատարման կոնտեքստում, արձանագրել է, որ խափանման միջոց կալանավորումը կիրառելիչ է, որովհետև կիրառելի է ստորագրությունը չհեռանալու մասին։ Այդ որում այդ գործով հարգելի դատան մեղադրանքի կողմը առհասարակ ոչ երբևէ դրել է կալանավորման խնդիր, որևէ միջնորդություն, և նաև չի կողոքարկել դատանի ստորագրությունը չհեռանալու մասին պահպանման միջոցը։ Հարգելի դատան, մենք քննում ենք երկու տարբեր գործեր, ձեր բարույթում քննվող գործը քրոնոլոգիական առումով տեղի է ունեցել ավելի վաղ, դուք արձանագրում եք նոր հանցանք կատարելու ռիսկ մի գործով, որը մեկ այլ դատարանի բարույթում է և արդեն իսկ արձանագրված է, որ այդ գործով այդ նոր հանցանքը նաև հաշվի առնելով, այդտեղ իրավելի է նվազագույն պահպանման միջոցը ստորագրությունը չհեռանալու։ Բայց հարգելի դատան, եթե մենք հրճակում ենք իրավական պետության գաղափարը կամ առհասարակ եվրոպական առնետները մարդու իրավունքների եվրոպական դատանի նախատեպերը, կոնվենցիան առհասարակ մեզ համար որևէ իրավական կամ դատավորական արժեք ունի, ապա մենք ֆորմալ ընթացակարգերը պետք է ստորադասենք անձի հիմնական իրավունքները, իսկ այստեղ մենք ինչ ունենք ֆորմալ ընթացակարգ և անձի հիմնական իրավունք իրավորչության իրավունքը պահպանելու։ Եվ հարգելի դատան, մենք նաև որոշակի երաշխիք ենք առաջացնում պահպանման միջոցի տեսանկյունից, գրավի գումարի նաև բարձրացում, քանի որ նախորդիվ սյունարգելի դատանը քննարկել է 12 միլիոն դրամ գրավի հարցը, և հանգել հետևության, որ 12 միլիոն դրամ գրավի գումարը բավարար երաշխիք չէ, և արձանագրել, որ այդ չափով հնարավոր չէ ապահովել մենակ համաստանյալի անհրաժեշտ է ցանկալի վարկագիծը, ուստի մենք լրացուցիչ երաշխիքին նաև առաջարկում, հարգելի դատան, գրավի գումարը բարձրացնում ենք 15 միլիոն դրամի չափով, և եթե վերադառնանք մարդու հիմքերին, հարգելի դատան, հենց նոր դատարանը բավարարելով փորձակենությունը նշանակել ոչ թե սովորական առարկայության փորձակենություն, ոչ թե ինչ-որ դատահեր ձեռագրավորական փորձակենություն, այլ բավարարել է կալանքի հետ համատեղելիությունը բացելու դատաբժշկական փորձակենություն, ինչ նշանակում է, որ նախագահ դատավորինում ևս ծագեց կասկած, արդյոք համատեղելի է թե ոչ։ Եվ եթե հարգելի դատան, ես չեմ ցանկանում հատկապես հրապարակային դատավորության պայմաններում խոսքս ծանրաբեռնել քաղաքական խոսքով կամ դատական նիստերի դարիճում ասել քաղաքական խոսք, բայց եթե մենք ազնիվ ենք, սա են մարդուշ քրական հետապնդում է զերծ է քաղաքական մոտիկներից, ապա լոբե առաջ պահանման միջոցը պետք է վերացվի։ Հարգելի դատան, Նարեկ Մանկաշյանը ես քրական խոսքով մեկ տարի եղել է առանց որևէ խախանման միջոցի, հետված է եղել ֆորմալով կասկածը, մեղադրանքի կողմը առանց տարուբար ավելացնելու գործով նախաքննություն է ավարտել ու արգել դատարան։ Եվ ես փաստակազմի պայմաններում, հարգելի դատարան, ես գտնում եմ, որ last resort-ի չափանիշին մենք չենք բավարարում, և որպես ծայրահեղ միջոց կալանավորումը ես քննական գործով իրավելի չէ։
Եվ հասկանալի է չէ, որ մենք չենք ազատազրկել պարոն Ակաշյանին, որովհետև պետրակենտրոնի, որովհետև կխոչեն լոդի քերական գործով բարոդի պատշաճ իրականացման, ազատազրկել են միայն մեկ ռիսկով, այն է մնալով ազատության մեջ, կատարի քերական օրենքով չեք միրատված նորը, հարգելի դատամ, չեմ ցանկանում կրկնել, ես արդեն ասացի, այդ նոր առարկը մեկ այդ դատարան գնահատել է, կայացվել է օրինական ուժի մեջ, ուժ ունեցող դատական ակնորը չի բողոքարկվել, մեզ համար անհասկանալի է ինչու է դուք տեսնում մի ռիսկ, որը չի տեսնում այդ գործը ըստ էության քննող դատավորը։ Եվ եթե մենք ազնիվենք և սա էլ մաքուր դատավարություն է զերծ քաղաքական կոմպոնենտից, գտնում եմ, որ ակամման միջոցը արմիդական ենթակայա առնավազան փոփոխության, քանի որ կրկնում եմ, ժամկետները գործընկերը խոսեց 7 ամիս է անց այդ շարունակաբար դիտվում է ազատազրկման մեջ, ինչը ևս առանց պատշաճ պատճառաբանության արգելի դատան իհարկե չափազանց մեծ ժամանական միջոց է, եւ այդ 7 ամսվա ընթացքում դատապարտությունը այսպես պատշաճ պարբերականության տեղի չի ունենում, քրական գործը ակտիվ քննության փուլում չէ, եւ այս տեմպերով էլ անհասկանալի է, թե մենք այդ դատարկությունը ներառված 40-ից ավել անձանց երբեք հարցակնելու, ինչը Նարեկ Մանթաշյանի ազատազրկումը վերածում է պատժի, կառավարում է ընդգծված պարունակում է պատժի տարեր, եւ նաեւ անորոշություն դատավարական, թե ինչքան դեռևս պետք է տևի եսկալատորան եւ դատան, որովհետեւ մենք 7 ամիս գործը քննել ենք, ազատության տակ է, ընդամենը մի քանի զնություն ենք հասցրել այս ընթացքում հետազոտել, ինչտեղ դատակոչում ներառված են 40-ից ավել անձինք, սրանք գումարած պաշտպանական կողմի հնարավոր կրկաները կամ դատապարտության լրացումը։ Եվ հարկերի դատարան գտնում են, որ այն ինտենսիվ միջամտության անհրաժեշտությունը թվացալ ունենք եղել է գործի քննության սկզբնական փուլում, այլևս չկա, տարիք չկա ինտենսիվ միջամտել Նարեկ Մանթաշյանի իրավունքներին, առողջության իրավունքին, կարծում եմ մեր հասարակությունը դեռևս ուշքի չի եկել մեկ դատական նիստ այն կողմ տարիչ, այն կողմ տեղի ունեցած իրավարձությունից, և հարգելի դատան մեկ ընդգծված հրաքոթի ունենք։ Նարեկ Մանթաշյանը մի շաբաթ գնում է հիվանդանոց լյարդի խնդրով, մի շաբաթ երեք ամիս խնդրով, երեք օր առաջ գնաց սրտի խնդրով, և ինձ չի թվում, որ մեր նպատակը այդպես շարունակաբար առանձին վիճակը բարդարացնելու, քանի որ մենք բժշկական փաստաթղթեր ունենք, անձը 7 ամսվա ընթացքում նվազագույն շաքարի դիաբետի նվազագույն ձևից հասել է ծայրահեղ բարդ ֆորմաների դատան։ Եվ այս դատավարական կասկած առաջպի առնելով գտնում եմ, որ խափանման միջոց կան անարգումը ենթարկա է վերացման հրդիրի դատան։ Նաև այստեղ չափազանց կարևոր է հրդիրի դատան այն հանգամանքը, որ մարդու իրավունքների եվրոպական դատանի ուղղակցած չափանիշների համաձայն ստանպես իդալով ընտրում Ռուսաստանի, դատաքննության ընթացքում եվրոպական դատանի չափանիշի կիրառման անձի ազատության համակարգվածը պետք է դիրակա լինի հարգելի դատան։ Ֆորմալ ընթացակարգերը մշտապես պետք է ստորադասված լինեն հիմնական 5 առարկ իրավունքներին և ազատություններին։ Եվ հարգելի դատան այս պայմաններում առաջարկում է ծայրահեղ բարձր խափանման գրավ, ծայրահեղ բարձր գումար, որը հարգելի դատան Նարեկ Մանթաշյանի համար զգալի միջոց է, որի հարգելի դատան կորուստը Նարեկ Մանթաշյանի համար կնշանակի զգալի կորուստ, իսկ 98 թվականի քրեական դատավարության օրենսգրքում կատարված համապատասխան փոփոխություններն էլ հնարավորություն են տալիս հարգելի դատարան այդ գումարը պետականացնել, իսկ անձի նկատմամբ որպես խափանման միջոցի պայմանները խախտած մեղադրյալի, անհասկանալի, վերստին ընդվել խափանման միջոցի կալանավորումը։ Եվ հարգելի դատան, հասկանալով պայմանավորված որ մենք չունենք ծայրահեղ անհրաժեշտություն, որպեսի կալանավորումը գործունեության այս փուլում և դատավարության բոլոր մասնակիցների մոտ առկա է դատավարական կասկած,
հիմա անունը դնենք որոշում, միջնորդություն, չարարկել, ինչ ուզում է դնենք, հարկելի դրան պաշտպանը միջնորդել է, որովհետև ունի դատավարական կասկած, որ խափանման միջոցը և առողջական վիճակ անհամատեղելի են, մեղադրողը չի առաջվում, որովհետև ունի դատավարական կասկած, որ հնարավոր է, իսկ դատարանն է բավարարելով միջնորդությունը, ստրության արձանագրում է, որ դատավարական կասկածը առկա է։ Արգելի դատան ղեկավարվելով քրական դատավարության վեսգրքի 102-րդ 137-րդ հոդվածների պահանջներով խնդրում եմ, որպեսզի Նարեկ Մանտաշյանի նկատմամբ միջդատական վարորդում դեռևս ընտրված խափանման միջոց կալանավորումը փոփոխվի և որպես խափանման միջոց ընտրվի գրավը, գրավի գումարի չափն է սահմանել մինչև 15 միլիոն դրամ գումարի չափով և հարկելի դատան մենք ես հարցը մշտապես շրջանցում ենք և ես չեմ տեսնում և չեմ եք կարող իրավան տեսնել այդպիսի դիրքորոշում, եթե դատարանը գտնում է, որ ունինակ 15 միլիոն դրամը բավարար երաշխիք չէ 15 միլիոն դոլար ունինակ կամ 15.5 միլիոն դրամը բավարար երաշխիք, խնդրում ենք դատարանին, որպեսի իր որոշմամբ սահմանվի այն գումարը, որը ըստ դատարանի բավարար երաշխիք է։ Հիմա այս պահին հանգելի դատան առաջարկում է Ամբաստանյանի ունեցած եկամուտների, ռեսուրսների, ընկերների, հարազատների հավաքագրած ռեսուրսի մաքսիմում։ Ես այդպես հանգելի դատան, քանի որ մենք այդ դատան, եթե շատ արդեն կարճ ասեմ, ընդում ենք դատանը, որպեսի իր որոշմամբ սահմանվի այն գումարը, որը ըստ դատանի բավարար երաշխիք է Նարեկ Մանտաշյանի անհրաժեշտ և ցանկալի վարքագիծը ապահովելու հարցում շնորհ։ Ես վստահ ասում որ ես ընտրենք աշխատելով կարող եմ պատասխանել, թե ես ինչի եմ ես ամիսը մեր տարի դանչական դրական որոշին սպայլ գտնվել կալանդիտատ դիտական կհասկանային և լավատարատես կկիսի և ես պար շարկատով էլ ամեն ինչ կասը։ Դու պատկավելի տարիքի մարդ է արգելի դատարան և ինչ որդու տարիքի թորներ ունեն։ Ես մեծ ցանկություն ունեմ, որ այդ 10 տարի հետո ձեր թորնիկը ձեզ հարցնի, թե ինչի համար եք պահում քաղաքի տակ, դուք ևս ունենաք դրանով բավարար հատարան գործիքերը բանիցը սարը։